Բարով ձեզ, հարգելի հայրենակիցներս, Մարաթ Հակոբյանն Կիևից։ Կուտակվել է բավականին ռազմաքաղաքական տեղեկատվություն, որոշեցի ձեր հետ կիսվել։ Այսօր առավոտյան ուկրաինական ուժերը հյուսիսային ուղությամբ Ավանպոստ կայանն են ոչնչացրել, որը որ խանգարում էր ուկրաինական զորքի տեղաշարժին, նա 10 կիլոմետրի վրա ֆիքսում էր մարդկանց տեղաշարժը։ Հարավային ուղությամբ ուկրաինական զորքը արևմտյան անալիտիկների կարծիքով հրաշքներ է գործում, բայց գիտեք, նրանք երբեմն փորձում են շատ ավելի գունեղ ներկայացնել, իսկ մենք Ուկրաինայում աշխատում ենք իրականացնել այնպես, ինչպես կա։ Մենք վերնագրերի ետևից չենք ընկնում, մենք իրերը անվանում ենք այնպես, ինչպես կա։ Այն ուղություններում, որտեղ որ գիծը կտրված էր և մերոնք առաջ էին գնացել, կտրված ճեղքված տարածքներում բավականին խորը փնցել են ուկրաինական ուժերը և շարունակում են իրենց, ասենք, տակտիկական ծրագրերը իրականացնել, դա հիմնականում Զապորոժիայի մարզն է, երկու ուղությամբ։ Ռուսական զորքը շատ ծանր իրավիճակի մեջ է, պատերազմի ուսումնասիրման կենտրոնը հայտարարել, որ ռուսները փորձում են ինչ-որ ռեզերվային բանակ այնտեղ տեղակայել, որպեսզի ինչ-որ կերպ դիմակայեն ևս մի քանի օր, և ինչն է նաև մատնում ռուսներին, որ նրանք գիտեք երկար ամիսներ ականապատել են այդ տարածքները։ Հիմա իրենք այրում են չորխոտը, որ ականները սկսեն պայթել, և այդ ծխից, պայթումներից մի կերպ, ասենք, դանդաղեցնեն Ուկրաինայի զորքի առաջխաղացումը։ Սա երևում է, որ իրենց մոտ շատ վատ է վիճակը, և մենք ունենք տեղեկություններ, որ ռուսական զորքը գրեթե խուճապի մեջ է և չեն հասկանում ինչ է կատարվում։ Ընդհանուր առմամբ ինձ թվում է, բոլոր մտածել կարողացող մարդիկ հասկանում էին, որ գրեթե նույն իրավիճակն է, ինչ որ Խերսոնի ուղությամբ, Խերսոն քաղաքը, եթե հիշում եք, սկզբից վերցրեցին ռուսական զորքը պարկի մեջ, և հետո այդ պարկը կամ պետք է փախնի, կամ պետք է ոչնչացվի։ Դրա համար պանիկան շատ մեծ էր, փոխում են ուժերին, ով որ այդն երկար ժամանակ կռվել է, չի կարողանում կռվել, դրանց հետ են տանում, նորն են բերում, իբր թե հանգստանալու։ Նրանք հիմնականում հիմա այսպիսի ցայտնուտի մեջ են, այս ուղությունից այն ուղություն զորք են տեղափոխում, փորձում են այդ անցքերը հնարավոր կերպ փակել, որպեսզի ուկրաինական զորքը առաջ չշարժվի, բայց միևնույնը մերոնք բավականին վստահ, և ամենակարևորը մաքսիմալ քիչ զոհերով առաջ են շարժվում։ Վերադառնալով օգոստոսին Ռուսաստանին պատճառած ռազմամթերքի վնասների մասշտաբներին, ասենք, որ ոչնչացվել են Ту-22M3, դրանք ռազմավարական բռնբակոծիչներ են։ Խոսքը գնում էր մեկ ինքնաթիռի ոչնչացման և 4-ի վնասման, հետո ճշգրտվեց, որ ոչ թե մեկ, այլ 2-ն է հաստատ ոչնչացվել և 4-ը վնասվել։ Այդ վնասվածները, գիտեք, որոշ նոմենկլատուրաներում ռուսական զենքի դրանք անդառնալի կորուստներ են, որովհետև վերանորոգելու հնարավորությունը իրենց մոտ բավականին սահմանափակ է։ Շարունակելով ասեմ, որ 2Ту-22M3-ի կորուստը Ռուսաստանի համար ամենաթանկն էր Մոսկվա հածանավի այդ կործանումից հետո, եթե հիշում եք, որ Ուկրաինան դեռ անցյալ տարի խորտակեց Մոսկվա հածանավը, ռուսական ֆլագմանն էր իրենց ծովային ֆլոտի։ Եվ օգոստոսի 30-ին Ուկրաինայի պաշտպանները Պսկովի մարզակայքում գտնվող օդանավակայանի վրա գրողներով ոչնչացրել են 4 Իլ-76 ծանր ռազմատրանսպորտային ինքնաթիռ, և որը որ մեկ միավորի արժեքն է $86 միլիոն ավել, բայց ինչպես ասացի, թվերը պայմանական են, որովհետև կոնկրետ պահին կոնկրետ զինատեսակը կամ տրանսպորտային տեսակով մի տարբեր գին։ Օգոստոսին զավթիչների հակաօդային պաշտպանության կորուստների թվում նաև արձանագրեցինք, մենք դրա մասին խոսել ենք, այս 400 տրիումֆը, որ նորագույնն էր։ Իմջալոց խնդիրներ ունեն նաև սա վերարտադրելու գործում, որտեվ ռուսական ռազմական արդյունաբերությունը իհարկե փորձում է ինչ-որ բան անել, բայց այս կորուստները գրեթե անդառնալի են, և սա Ուկրաինայի համար շատ կարևոր է։ Հարավում շատ պակասել են ռուսական հուշկու հարվածները, որովհետև, ասենք, չկա, նրանք օգտագործում էին այդ կայանները այս 400-ը, այս 300-ը հարվածների համար, նաև բացի անօթաչուներից,
հիմա այդ հնարավորությունները չունեն եւ արդեն երկար ժամանակ է ոչ մի կերպ չեն կարողանում համալրել։ Սա նշանակում է, որ իրենց մոտ լուրջ ճգնաժամ է առաջացել, որը որ շատ լավ է Ուկրաինայի համար, այսինքն մեր զորքը այլ ավելի դյուրին պայմաններում, եթե կարելի այսպես ասել, կարող է առաջարժվել հատկապես հարավային ուղությամբ։ Անընդհատ քննարկումներ կային, ինչով են հարվածել հարվածները, հիմնականում ուկրաինական կողմից դա դրոններն են եւ մեր կատարելագործված Նեպտուն հրթիռները, որը 400 եւ ավել կիլոմետրի համար է նախատեսված։ Սա նաև ազդակ է մեր արևմտյան գործընկերներին, որ եթե Ուկրաինան առաջ դրանքը դրել է, նա կատարում է, եւ լավ կլիներ, որ խոստացված զինամթերքը ժամանակին տեղ հասներ, բայց եթե նույնիսկ ժամանակին տեղ չի հասնում, Ուկրաինան գտնում է միջոցներ խոցել թշնամու այդ կարևոր թիրախները, որպեսզի ուկրաինական զորքը կարողանա օր առաջ ետ բերել մեր կորցրած տարածքները եւ ամենակարևորը պատճառել Ռուսաստանին այնպիսի կորուստներ, որոնք անվերականգնելի կլինեն, որից վերականգնման համար տասնամյակներ պետք կգան։ Ոչ թե հարվածները Ռուսաստանը, եթե հասցնում է ուկրաինական բնակավայրերին եւ քաղաքացիական ինֆրաստրուկտուրաներին, Ուկրաինան թիրախավորում է միայն ռազմական օբյեկտները եւ դրանով շատ լուրջ վնաս է հասցնում։ Մենք տեսանք, որ ռուսները, երբ որ նկատեցին, որ Ուկրաինան ալտերնատիվ ճանապարհ է գտել այդ ցորենի արտահանման համար, ծովային, փորձեցին նորից հարվածներ հասցնել ուկրաինական ինֆրաստրուկտուրաներին, բայց արդեն ուկրաինական հոպը հարավում նրանց ժողովրդի լեզով ասեմ, հախից ավելի լավ է գալիս, որովհետև արդեն պակասել են ռուսական միջոցները, եւ թե մենք որոշ տեղերում ունեինք հոբի պակասություն, հիմա մենք այդ պակասությունը արդեն չունենք։ Վերադառնալով կոնկրետ ռազմաճակատի իրավիճակին, ասեմ, որ ըստ այդ էստոնական հետախուզության տվյալների, ուկրաինական զորքերը ճեղքել են Ռուսաստանի Դաշնության ամենադժվար գիծը, քանի որ հյուծել են օկուպանտներին, դա ինչպես ասացի, դա Խերսոնի օպերացիայի նույն տակտիկայի կրկնումն է գրեթե, բայց ասենք տեղանքի իրավիճակը հաշվի առնելով, այս պահին, երբ որ նկատել եք երևի, հենց որ Ռուսաստանի իրավիճակը վատանում է, հայտնվում է այնտեղ են Մեդվեդև կոչեցյալը կամ Պրագոզին, այնտենց կերպարներ կան, անընդհատ սկսում են միջուկային զենքով սպառնալ։ Սա նաև մարկեր է մեր համար, ինչպես ասենք տարբերակ ենք։ Հենց որ ռուսները սկսում են միջուկային զենքով վախացնել, նշանակում է, որ իրենք ռազմիդաշտում ունեն սարսափելի կորուստներ եւ արդեն չգիտեն ինչ անեն, փորձում են վախեցնել։ Իմ ջելոց մեր հակահետախուզությունը հայտարարել էր, որ ռուսները այս ֆոնի վրա, իրենց պարտությունների ֆոնի վրա մի շարք նոր ֆեյքային կամպանիաներ են տարածում լրատվամիջոցներում և փորձում են միջազգային հանրության ուշադրությունը շեղել, ինչու՞ չէ նաև հենց մեր հայ հանրության ուշադրությունը շեղել։ Ես օրերս տեսա, որ նորից ակտիվացել են, ես դրանց YouTube փափախ չեմ ասում, գիտեք, որ անընդհատ էլի նորից խոսում են, որ Ռուսաստանը վիրավոր զինվոր է, ավելի վտանգավոր է, ինչնա վտանգավոր, վիրավոր է, վերքերը չի կարում բուժի, դրա վտանգավորը որն է, կամ ասում են գերտերությունը չի կարող պարտվել, կարող է, նախ գերտերություն չի, իրեն գերտերության տեղեր դրել սովետական միության ատոմային զենքի շուրջ սպեկուլյացիաներով, իրեն գերտերության տեղեր դրել, իրեն մեծ յոթնյակի հանդիպումներ էին հրավիրում, բայց փուչիկը պայթեց, գերտերություն չկա, կա թույլ Ռուսաստան, որից օր առաջ պետք է Հայաստանը դուրս գա։ Եվ նորից խնդրեմ ձեզ, հարգելի լսարան, որ ուշադիր եղեք եւ նման մարդկանց մաքսիմալ մի աջակցեք, խնդրում եմ, որովհետեւ նրանք տարածում են ապատեղեկատվություն։ Բոլոր նրանք, ովքեր Ռուսաստանը գերտերություն են անվանում, բոլոր նրանք, ովքեր որ փորձում են ձեզ շեղել, ասել, որ միևնույն է, նրանք ինչ-որ բան կգտնեն, այդ մարդիկ պետք է հիմա մտածեն, որտեղ են իրենց գլուխները պահելու, որովհետև հայտարարք են լինելու ամբողջ աշխարհը, որ Ռուսաստանը ոչինչ չի կարողանալու անել։ Սա պետք է հասկանան, եթե Ռուսաստանը անող լիներ, արդեն արել էր, բայց եթե նրանք արդեն իրենց ականապատ դաշտերն են պայթեցնում, պատկերացրեք ինչ իրավիճակի մեջ են նրանք։
Դրա համար պետք չէ ուշադրություն դարձնել այդ, չգիտեմ ինչպես անվանեմ, ասենք ռուսական գործակալներ կամ ռուսական պրոպագանդայի տակ մնացած կերպարներ, հիմա ժամանակն է ֆիլտրելու և հասկանանք ով է, որպեսզի մարդիկ ձեզանից ժամանակ են խլում, ձեզ ինչ-որ բան են բացատրում, փորձում են նեյտրալ երևալ, բայց վերջում անպայման ասում են, դե Ռուսաստանը չի կարող պարտվել, կարող է, Ռուսաստանը շատ հաճախ պարտվել է, եւ այն մարդիկ, ովքեր որ ասում են, որ չի կարող, դրանք հենց առաջի հերթին մեր ժողովրդի թշնամիներն են, նրանք փորձում են մեր ժողովրդին աղտալ եւ շարունակել պահել ռուսական այդ լծի տակ, մենք այս ամենը պետք է իմանանք եւ նրանց հանդեպ համապատասխան վերաբերմունք դրսևորենք։ Հա, իմ ջալոց մի բան էլ ավելացնեմ, Ռուսաստանը չեղարկել է արևմուտ 23 զորավարությունները եւ ինչի հետևանք է սա։ Սա նշանակում է, որ նրանք էլեմենտար տեխնիկա չունեն, որ այդ զորավարությունները անեն։ Դրանք ամենամյա զորավարություններ էին, բայց քանի որ արդեն տեխնիկա չկա, պարզապես որ չեն կարող անել զորավարությունները։ Հիմա մնացել է լեզուները եւ իրենք փորձում են մեդիադաշտը էլի թուրիմացան մեջ պահելով իրենց տակից պլստալ, այսպես ասեմ, որ ավելի ճշգրիտ լինի նրանց հանդեպ։ Իմ ջալոց այն խոսակցությունները, որ ՑՌՈ-ի կենտրոնական հետախուզական վարչության հետ բանակցությունները Ռուսաստանի, այդ ամենը նույնպես է թոսփ չելու բանից է, երկից է, որ տեսեք ինչ-որ բան են անում, ինչ-որ ունեն պայմանավորվածություններ արևմուտքի հետ, արևմուտքի հետ պայմանավորվածությունները կարող են լինել միայն մի հարցի շուրջ, երբ եք հանձնվում, և կոնտակտները, որ կան, կոնտակտները կան, դա բանակցություններ չի, չնայած ռուսական կողմը շատ կուզեր դա բանակցություններ անվաներ, դա ընդամենը շփումներ են, մարդկանց, ասենք, տեղն են դնում, բացատրում են, որ օր առաջ դուք հանձնվեք, ձեր համար ավելի լավ կլինի ձեր պետությունը պահպանելու համար։ Խոսքը Ռուսաստանի մասին է երկրորդը, որովհետև Ռուսաստանը քանդվելու շատ մեծ շանսեր ունի, և նորից մեր հայրենակիցների հարցին անդրադառնալով ասում եմ, մենք բոլորս պետք է իմանանք մեր գլխի գալիքը։ Մի քիչ խոսենք ուկրաինական դիվանագիտությունից, եթե գիտեք, որ Եվրոմիության արտգործնախարարների հանդիպման ժամանակ Տոլեդոյում Ուլեբան բոլոր նրանց, ովքեր որ տարբեր ճանապարհներով փորձում էին քննադատել ուկրաինական հարցակումը կամ ինչ-որ կասկածներ հայտնել նրա հաջողության մասին, Ուլեբան շատ չոր որոշ բելոցաբաների կարծիքով ոչ դիվանագիտական կերպ տեղն է դրել և ասել է, բերանները փակեք, եթե ուզում եք արագ լինի, եկեք ռազմաճակատում տեսնենք դուք ինչ եք ընդունակ, իսկ եթե ընդունակ չեք, ուրեմն լռեք, սպասեք Ուկրաինայի բանակը ամենահզորն է այս պահին եվրոպական կոնտինենտում, ամենամարտական բանակն է և ինքը գիտի ինչպես է անում իր առաջխաղացումը և ինչպես է պլանավորում իր հաղթական քայլերը։ Ես ճիշտ ասած, որպես հայ շատ կուզենայի, որ մեր հայրենիքի դիվանագիտությունը նման կերպ լիներ, որպեսի ամուր, մենք ունենք շատ մեծ սփյուռք, դա մեր հայրենիքի շարունակությունն է, այսպես ասեմ, և հատկապես ժողովրդավարական պետություններում հնարավոր չէ հայերի ձայնը կանտեսել, դրա համար պետք է շատ ճիշտ գնահատել սփյուռքի դերը և Հայաստանի արտաքին քաղաքականությունը մաքսիմալ պետք է օգտագործի սփյուռքի հնարավորությունները։ Գիտեմ, որ սփյուռքում բավականին շատ գործիչներ իրենց կյանքն են դրել Հայաստանին օգնելու համար, դե ինչ, այս պահին ուկրաինական զորքը շարունակում է իր հաղթական գրոհը հարավում, ձեզ մաղթեմ հաջողություն, Հայաստանի սահմաններին խաղաղություն, ամենայն բարիք, լավ եղեք, մոտ օրերս էլ ավելի հաճելի լուրեր են սպասվում։Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր մեր հյուրն է Անժելա Ալեքյանը, լրագրող, հանրային կապերի մասնագետ։ Բարև Անժելա։ Բարև բոլորին։ Անժելա, որպես լրագրող ուզում էի քեզ հարցնել, օրինակ այս պահին քո ըստ քեզ ի՞նչ հարցեր են հուզում հայ հանրությանը քաղաքական և ոչ քաղաքական դաշտում։ Ճիշտ ասած, ինձ թվում է հայ հանրությունը այդ առումով շատ հեշտ մանիպուլացվող է, դրա համար ամեն օր ինչ-որ մի թեմա։ Իհարկե Արցախի թեման մշտական, Արցախի թեման կա ու կա միշտ, ու ինձ թվում է այն թեմանը, որը ամեն պահի կարա սուր լինի, ամեն պահի կարա մարդկանց վրա ազդի։ Երբ որ սկսվեց, արդեն 44 օրյան չէ, բայց
սեպտեմբերի 13-ի պատերազմով, դրանից հետո այս բլոկադան, այն ինչ որ ես եմ տեսնում, մարդկանց մոտ արդեն ոնց որ մշտական այդ պատերազմի մեջ լինելու վիճակը շատ ընկճված։ Ես այս վերջերս մի հատ իմ ընկերներից մեկը, ինքը մարդկանց ռեսուրսների կառավարման ավելի շատ մասնագետ է, բայց այս վերջերս մի հատ հարցում էր արել հետազոտություն բավականին լուրջ Արմինեն Մկրտչյան, ու պատկերացրեք, ինքը բացահայտել է, որ այս իրավիճակը հետ պատրաստական, նույնիսկ մարդկանց աշխատունակության վրա է ազդել։ Այսինքն 44%+ ազդեցություն է եղել մարդկանց աշխատունակության վրա։ Այսինքն նույնիսկ ոչ միայն լրատվական դաշնադրանով լի, այլ նաև մարդկանց առօրյա կյանքը ունեցել է այդ ազդեցությունը պատերազմի վրա, ու ես կարամ ասեմ, որ այդ միանշանակ է ու այդ ծանրա, բայց պատկերացրեք, որ կարա ասենք ինչ-որ մի հատ այս վերջերս ինչ ներցնցել բոլորին, իհարկե են երեխու բռնության դեպքը, որը ահա որ դաժան պատմություն էր, ինչ է լիքը խնդիրներ հանեց իմ համար ջրի երես, օրինակ այն, որ մարդիկ պատրաստ են քննարկել այդ ձևաներ, բայց ընդհանրապես պատրաստ չեն լուծումների գնալ, ընդհանրապես պատրաստ չեն իրանց կյանքի ոճը փոխել, ու նույնիսկ լրատվականների լուսաբանումը այդ ձև խնդիրների, շատ կարևոր, շատ խորքային խնդիրների, ոնց որ բուն խնդիրը չի բացահայտում, բուն խնդիրը այն, որ մարդիկ չեն հասկանում, օրինակ ինչա բռնությունը, հետո սենց մի հատ մակերեսային էլի ընդհանուր մտքեր ասեմ, հետո ինչ կուզես ավելի մանրամասն կքննարկենք, հետո իհարկե շատ հետաքրքիր է իմ համար այս քննարկումը, որը Ուկրաինայի պատերազմի շուրջ է գնում, բայց մի տեսակ տարօրինակ, մի քիչ տարօրինակ տեսակետից, այսինքն նենց տպավորությունը, որ մենք այդ իրավիճակին նայում ենք Ռուսաստանի աչքերով, ոնց որ մենք Ռուսաստանի լրատվական դաշտում ենք մի տեսակ, այսինքն մենք Հայաստանի դիրքից չենք նայում Ուկրաինայի ու այդ պատերազմի, որովհետև եթե մենք նայենք Հայաստանի դիրքից, շատ-շատ ուրիշ եզրակացությունների պիտի գանք, շատ ուրիշ գործողություններ պիտի անենք, բայց նույնիսկ հիմա մարդկանց մոտ քննարկումներ են, ընկերներից հետ քննարկում է այդ թեման, ու լուրջ ընկերության աշխատողներն ասում են, բայց վերջում Ռուսաստանը կհաղթի, չէ՞, Ռուսաստանը ձեր չի չհաղթի, ու այդ իմ ընկերուհին, որ պատմում էր, ասում է, ես ուղղակի իրանց ասացի, որ Ռուսաստանը արդեն պարտվել է, ինչի մասին է խոսքը, բայց շատ լուրջ, շատ գրագետ մարդկանց մոտ մեկ այդ տպավորությունն է, որ դե Ռուսաստանի պատերազմը ու Ռուսաստանը հաղթել է, անհասկանալի իմ համար, ու լրատվականներն էլ, ես կարամ ասեմ, որ հիմա կան ահագին նորմալ ադեկվատ գնահատականներ, համեմատ ասենք առաջվա, ես տեսնում եմ ինչ-որ փոփոխություններ դրական, բայց մեկ է, այդ թե ռուսերենով աշխարհի հետ առնչվելն է մեզ խանգարում, թե այդ պրոպագանդան է շատ ուժեղ ազդում, քանի որ մենք ամեն դեպքում ունենք համ ալիքները ռուսական, համ լրատվականների հետ ինչ-որ կապի մեջ ենք, ամեն դեպքում այդ շատ ծերտ կապ Ռուսաստանի հետ դժվար է, այդ ամեն ինչի վրա ազդում է, ամեն ինչի վրա։ Այդ ձեզ թվում է, որ հիմնականում, հա, դե հիմա էլ իհարկե քաղաքապետի ընտրություններն են, որ ուղղակի, չգիտեմ, ֆարս է, այս վերջերս ինձ զանգել էին, տենց ստացվել էր պատահական, հարցում էին անցկացնում, ու ակնհայտորեն Մանեթ Հանդիլյանի պատվիրած հարցումն էր, այնքան խնդալու էր, ինձ ասում են, որ սերիալի հերոսուհու հետ կհամատեք Մանեթ Հանդիլյանին, ու ինչ-որ հայկական սերիալներ է թվարկում, որոնք բնականաբար ինձ ծանոթ չեն, ասեցի, դե ոչ մեկին հետ ես ծանոթ չեմ այդ սերիալներից, հաջորդ հարցը ասում է, ձեր կարծիքով ծրագիրը այդ կուսակցության ինչքանով է ադեկվատ, ինչքանով է ճիշտ, ասեցի, դե ընդհանրապես ադեկվատ չի, իրանց առաջի կետը, որ իրանք հանեցին մեջտեղ, կուկուռուզնիկներ կներեք էլի, ասենք Երևանը միլիոնատ խնդիր ունի, հենց է, չգիտեմ, ինչ-որ լիքը ինֆորմացիա լցրեցի իրար վրա, չգիտեմ ինչքան վեր կապված, բայց ընդհանուր դաշտը շատ խառն է, շատ միանշանակ չի։ Նկատում ես որպես լրագրող, որ դաշտը հատուկ են խառնում, արտաքին դաշտից բերում են նարատիվներ, և հենց այդ նարատիվների հիման վրա փորձում են մարդկանց շփոթեցնել, նույն Ուկրաինայի պահով ինչքան ապատեղեկատվություն եղավ, մենք իրար այդ հնարավորություն ունեցել ենք նաև մասամբ հերքել, այ որպես լրագրող պատասխանատվությունը 21-րդ դարում լրագրության հիմնական
ուղությունը որը պետք է լինի, ասենք մենք հիմա գիտենք որ սոցցանցերում բոլորը կարող են դառնալ newsmaker եւ ասենք կլասիկ լրագրական, տես կլասիկ բառները չէ քաղաքականացվել, հա այդ այ Մանեթ Հանդիլյանի կլասիկ ուղությունից մաններ, տես եւ դասական լրատվականները կորցրել են ասենք իրենց դերը եւ շատ հաճախ մարդիկ սոցցանցերում ավելի շատ դիտումներ են հավաքում եւ կարողանում են ինֆորմացիա փոխանցել հանրությանը, քանս որոշ լրատվականներ։ Հենց շատ հաճախ, որովհետեւ մնացել քանի լրատվական, որ դեռ պահպանում են, բայց մեծ ջանքերով, էլի իմ ջալոց սոցցանցերի միջոցով, որը որ տարօրինակ է։ Օրինակ քո կարծիքով ինչ պետք է անեն նոր լրագրությունը եւ լրատվականները, որպեսզի պահպանվեն, եւ ինչ, ասենք, փոփոխություն պետք է ենթարկվի մեր հայ լրագրողը, որովհետեւ շատ հաճախ նրանք դառնում են գործիք դրսից նարատիվներ ներս բերելու։ Ինձ թվում է այսօրվա դրությամբ ինչ որ փաստեր փոխանցելը արդեն իրոք հնացածա, այսօր ավելի շատ կարիք կա այդ փաստերը համատեքստի մեջ դնելու։ Այսինքն շատ-շատ կարևոր է, թե ինչ-որ մի իրադարձ, օրինակ Ադրբեջանը հիմա հումանիտար օգնություն է ուղարկում Արցախ, եթե դու չիմանաս համատեքստը, դա կարա թվա, որ շատ սիրում ինչ-որ լավ քայլ է, չէ՞, բայց հենց որ դու հասկանում ես, որ հենց Ադրբեջանն այդ իրավիճակը ստեղծել, որ պետք է կարիք կա հումանիտար օգնության, միանգամից փոխվում է ամբողջ իրավիճակը։ Ու շատ ժամանակ հենց այդ ճիշտ համատեքստ տալու կարիքը կա։ Նույնիսկ ոչ թե հենց վերլուծություն, այլ ուղղակի այդ իր կողքի կարևոր փաստերը, որ դու տաս հետը, արդեն քո տված լուրը կունենա արժեք։ Բայց դա շատ հաճախ չի արվում։ Շատ հաճախ չի արվում։ Հատկապես այդ խնդիրը ես իմ համար շատ տհաճ ու ցավալի է, երբ որ օրինակ Ռուսաստանի մասին է խոսքը գնում, որտեղ հիմա այդ սուր թեմա է Հայաստանի համար, ինձ թվում է Ռուսաստանի ընդհանրապես դիրքորոշումը, Ռուսաստանի գործընկեր լինել կամ չլինելը, ու ոնց որ եթե մենք վերցնենք որպես փաստ, հա մեր բոլոր փաստաթղթերում գրված է, որ Ռուսաստանը մեր գործընկերն է, մեր բոլոր պայմանագրերում այն ձևագրված, բայց երբ որ դու դնում ես դա համատեքստի մեջ, հասկանում ես ինչ է վիճակը, ու շատ մարդիկ Հայաստանում իրենք կարիք ունեն այդ գիտելիքը ստանալու, որտեղ ասենք մարդիկ առհասարակ շատ հակված չեն քննադատական մտածողությանը, մի հատ էլ ամեն օր իրենց առօրյա կյանքով զբաղված են, իրենք այտենց պատրաստ չեն նստեն ու վերլուծեն ինչ իրավիճակա, ինչ աշխարհագրական եւ աշխարհաքաղաքական վիճակա, բայց լրագրողի գործն է այդ ինֆորմացիան հավաքել, իրար վրա դնել, ծամել, դնել մարդու բերանը։ Իհարկե ես չեմ ասում, որ դա հաստիկ հարուստության, բնականաբար պետք է թողել մարդուն ինչ-որ մտածելու, հասկանալու ազատություն, բայց ամեն դեպքում ճիշտ է, այսինքն դու կարաս ճշմարտությունը ասես, բայց մեկը ստես, բայց կարաս ինչ-որ պետքական փաստեր հավաքես իրար վրա ու այդ ձևով ճշմարտությունը մարդուն փոխանցես։ Ես կարծում եմ, որ այդ քննադատական աշխատանք անելու այսօր խնդիր կա հայ լրագրության մեջ, ու ես կարծում եմ, որ ընդհանրապես մեր լրագրողների մոտ կարիք կա, որ իրանք մի քիչ իրանց շաբլոններից, սովորական աշխատելու ձևից ու հիմնականում ռուսական լրատվական դաշտից մի քիչ դուրս գան, որովհետև կան շատ ուրիշ ինչ-որ տեսակետեր, շատ ուրիշ փաստեր, շատ ուրիշ կարծիքներ, որոնք հաշվի չեն առնվում։ Իհարկե մեր լրագրողներին, որ հարցնես, իրենք ասեն, դե մենք փորձում ենք հակառակ կողմի կարծիքը բերենք, բայց չի կարելի լինի, որ հակառակ կողմը մենակ Ռուսաստանն է։ Այդ դեպքում շատ հակառակ կողմեր կան, ինչի՞ է ընտրողական ինչ-որ վերաբերմունք ունենում։ Ես օրինակ կուզենայի, որ շատ ավելի ակտիվ լուսաբանվեր նույն Ուկրաինայի տեսակետը, որովհետև ամեն դեպքում ինձ թվում է ակնհայտ է, ակնհայտ, բացարձակ ակնհայտ է, ինչքան ընդհանուր բաներ ունեն Հայաստանն ու Ուկրաինան իրար հետ։ Մենակ այն, որ մենք հետ սովետական ու բացի սովետական պատմությունից նաև Ռուսաստանի իմպերիայի մաս լինելուց հետո մենք շատ ընդհանուր ճակատագրեր ունենք, ու այդ չնկատելը, այդ աբսուրդ է, դու ուրեմն ընդհանրապես չես հասկանում քո շուրջը ինչ է կատարվում, եթե չես տեսնում, ոնց կարաս դու չբերես այդ, չցույց տաս, չպատմես դրա մասին։ Իմ համար անհասկանալի է, ինչի այդ նարատիվը ընդհանրապես չկա, ու ինչի են, ասենք, Ռուսաստանից նենց բաներ են բերվում Հայաստան, նենց քննարկումներ, չգիտեմ,
գեյերի պրոպագանդան, որ Ռուսաստան ակտիվորեն տարվում է, ու մենք հասկանում ենք ինչի համար է, չէ՞, դա տարվում, դա չի արվում երեխեքին կամ բարեականություն պաշտպանելու համար, դա տարվում է մարդկանց իրար հետ ինչ-որ բշտելու, կռիվ մտցնելու, որովհետև իրանք սկսեցին ազգային փոքրամասնությունների, չէ՞, 2000-ականներին, կհիշեք, շատ ակտիվ պրոպագանդա էր գնում, ես որպես այնտեղ ծնված ու մեծացած մարդ, ես հստակ կարամ ասեմ, որ այդ ճնշումը ու այդ վատ վերաբերմունքը ամեն օր զգացել եմ, ամեն օր ես փախել եմ առաջի հնարության դեպքում, 16 տարեկան հեռացել եմ, ես փախել եմ Ռուսաստան, այդ եղել է, հետո սկսեց քարոշչությունը այդ գեյերի դեմ, հիմա արդեն գնում են քննարկումներ, կանանց իրավունքն է, այս վերջերս էր իրանց պարլամենտից չեմ հիշի ով էր, բայց հայտարարություններ արել, որ եկեք կանանց արգելենք սովորել, թող երեխա ունենան, դա իրանց զինվորն են երիտասարդներու ապագայում, այսինքն երբ որ դու մի քիչ հասկանում ես, տեսնում ես, որ այդ քարոշչությունը ինչի համար է գնում, ու այդ ամեն ինչը գալիս է Հայաստան, առանց հասկանալու, առանց մեկնաբանելու, ուղղակի տեղափոխվում է, ու այսօրվա դրությամբ, երբ որ մենք ունենք բռնության խնդիր Հայաստանում ընտանեկան, մարդիկ ընդդիմանում են դրան, որովհետև ասում են, դե դուք բան, սեռական կրթություն դասիարակություն եք բերելու, որ գերը ծաղկեն Հայաստանում, ընտրում եմ, էլի, ու լրագրողները չեն տանում այդ բացատրական աշխատանքը, իսկով պետք է տանի, ոչ պետությունն է անում, ոչ լրագրողներն են տանում որպես չորրորդ իշխանություն, ոչ մեկ, ով ինչ ասում է, այս երկրում ուղղակի պես ընդունվում է, չգիտեմ, հիմա ես շատ եմ ուրախանում այս վերջերս, որ կան ինչ-որ քաղաքագետներ արդեն, տեսնում ենք, դե ձեր եթերում են հաճախ-հաճախ իրանք երևում, որ սկսում են մարդիկ բոլորի հետ չկարա համաձայնվես, բայց ինչ-որ այլ կարծիքներ են գոնե գալիս, հնչում են ու մարդիկ սկսում են լսել, ինչ-որ բաներ հասկանալ, ինչ-որ հարցերում կարծիքները փոխել, այդ դրական փոփոխությունն էլ կա հարկաստում։ Դες օրինակ առիթ ես ունեցել ուկրաինացիների հետ անել հարցազրույցներ, ինչ տպավորություններ փոխվեցին քո մոտ, ասենք ինչ նկատեցիր, ինչ նոր բան նկատեցիր, որը որ ասենք հայ հանրությանը կուզեիր, որ շատ ավելի շատ իմանային, տեղյակ լինեին։ Ես ցած ասեմ, ես փոքր ժամանակ, երբ որ Ռուսաստանում եի ապրում, միշտ նկատում եմ, որ ուկրաինացիների հետ շփումը, դա ընդ միշտ շատ են եղել ուկրաինացիներ, իրանց հետ միշտ ավելի հեշտ է եղել շփումը, ես այն ժամանակ չէի ֆիքսում, չէի հասկանում այդ ինչից է, որովհետև տենց չէի հասկանում տարբերությունը, որ նա շատ ռուսի ու ուկրաինացու, դե տենց այդ նարատիվը կար, չէ, եղբայրական ազգի, բայց տարբերությունը շատ մեծ է, ու ուկրաինացիների հետ էլ որ հարցազրույցներ անում ես, նույնիսկ իրանց սկսած վերաբերմունքից վերջացած մարդկանց պատկերացումից, իրանք մեզ դիտարկում են որպես հավասար, մեզ դիտարկում են որպես երկիր, պետություն, իրանք ընդունում են մեր պատմությունը, իրանք ընդունում են մեր մշակույթը, ամեն ինչը, որպես լիարժեք սուբյեկտ, ռուսները երբեք, նույնիսկ շարքային հասարակ ռուսների հետ, երբ որ դու խոսում ես, դու հասկանում ես, որ իրանք չեն ընկալում Հայաստանը որպես սուբյեկտ, էլ չեմ ասում պաշտոնյաների մասին, երբ որ դու որպես լրագրող, որպես մարդ իրանց դիմում ես, իրանք երբեք ոչ մի դեպքում քեզ չեմ նայում որպես հավասար, ու այդ ինչ-որ կոմպլեքսի հարց չի, այդ միանշանակ երևում է, այսինքն ստեղ հաստատ ես միշտ դնում եմ կասկածի տակ այդ ձև բաները իմ մտածած, բայց այս դեպքում չեմ դնում կասկածի տակ, որտեղ դա միանշանակ է, ու Ռուսաստան անցած տարի էր Պուտինը, չէ, գիտեք, ժամանակ առ ժամանակ ինչ-որ տենց անշնոր խոտվածներ տպագրում, ու մի հատ հոդված էր, չէ, գրել, որ Ռուսաստանի համար կան լուրջ երկրներ ու կան վասալներ, ու լուրջ երկրներ այդ նրանք են, որ ռուսական իմպերիայի ժամանակ եղել են հավասար իմպերիաներ, այսինքն եթե մենք մեր Բրիտանիա չենք կամ ԱՄՆ չենք, մենք չենք կարող այնպես հավասարի պես խոսալ, եթե մենք եղել ենք կազմում երբերիցը կայսրության ռուսական, ուրեմն մենք միշտ լինելու ենք իրենց կազմում, ու մենք այդ ձևով վերաբերվում ենք, այսինքն երբ որ դու խոսում ես ուկրաինացի գիտնականի կամ ուկրաինացի ինչ-որ քաղաքական գործչի, թե իմ հարցազրույցները, թե ուրիշների հարցազրույցները ես նայում եմ, ու ես առնվազն հարգանք եմ տեսնում, մենք կարանք իրարից ինչ-որ հարցրում դժգոհ լինենք, դուք ինչի սա չընդունեցիք, դուք ինչի նա չընդունեցիք, դուք ինչի ես հայտարարությունը չարեցիք և այլն, այդ ձև երկու կողմից էլ կան հայտարարություններ, բողոքներ և այլն, բայց գոնե այդ հավասարը հավասարի հետ խոսակցությունը, ու եթե մենք մի օր կամք դրսևորենք, ես վստահ եմ, որ ուկրաինացիք պատրաստ են գնալ մեր հետ
դիալոգի բոլոր մակարդակներում, թե հանրային, թե պետական։ Ուղղակի ես չեմ տեսնում այդ կամքը, չգիտես ինչի, ցավոք սրտի հայության մեծամասնության կողմից։ Մենք ոնց որ այնքան ուժեղ ենք Ռուսաստանի ազդեցության տակ, որ իրանց այդ մեծամիտ վերաբերմունքը Ուկրաինայի հանդեպ, չգիտես ինչի, Հայաստանում կիսվում ա, ես թվում ա, թե մենք ոնց որ այդ Ռուսաստանի հզորությունից մենք էլ ենք հզոր, որ իրա հետ ենք, բայց մենք նախ Ռուսաստանի հետ չենք, իրանք չեն համարում, որ մենք իրանց հետ ենք։ Իրանք համարում են, որ մենք իրանց այդպես հետևներում ենք ինչ որտեղ։ Նախ իրանք մեծություն էլ չունեն, ու այս այդ մեծությունը չի էլ կարա անցնի։ Իրանք երբեք չեն պատրաստ չեն մեր հետ կիսվելու ինչ որ, եթե ունենան այդ մեծությունը։ Այսինքն իմ համար այդ շատ տարօրինակա, որ մինչև հիմա մեծամասնությունը Հայաստանում դա չի հասկացել, բայց ես հուսով եմ, որ իրավիճակը կփոխվի։ Հիմա նույն ռուսները, որ իրանց շատ լավ ցույց են տալի, ես չգիտես ինչի բոլոր խոսակցությունը տանում Ռուսաստանի, չէ՞ ցավոտ բանա։ Ոչինչ։ Դե այսօր իրանք են էլի բոլորին խանգարում ապրել, դրա համար իրանց ցանկ։ Հա, որը նույն Արցախում, չէ՞, իրանք հիմա արդեն բոլոր դիմակները պատրվել են։ Ու ես մի կողմից սիրտս ցավում, ահա որ համար ինչա կատարվում Արցախում։ Դե բոլորինս ոնց որ, բայց մյուս կողմից մտածում եմ, գոնե վերջապես մեր մարդիկ կսկսան հասկանալ, որտեղ արդեն այլ ռուսները չեն ամաչում, չեն թաքցնում, ոչ մի բան են, ոնց կա, տենց իրանք ցույց են տալիս։ Չգիտեմ ինչով էս ամեն ինչը կվերջանա, բայց հուսով եմ կվերջանա շուտ։ Գիտես, հենց ընկալված լսում էի, որտեվ հատկապես քո կարծիքը, որ դու հենց Ռուսաստանում ես ծնվել ու այդ ամենը տեսել ես, նոր ասման նիպանասլիշկի, չէ, չես լսել, այլ զգացել ես, շատ կարևոր է, ու հատկապես այն, որ դու ասենք այնց նյուանսների վրա ուշադրություն հրավիրեցիր ուկրաինացիների հետ շփումների, որ ես արդեն շատ վաղուց մոռացել եմ, քանի որ ապրում եմ ուկրաինական հասարակության մեջ, ես օրինակ ուրիշ ռակուրսից եմ այդ ամենի չնայում, օրինակ հետաքրքիր է, ինձ թվում է շատ հետաքրքիր կլինի մեր լսարանին, ինչ դու կարևորեիր քո արած հարցազրույցներից, ինչը կուզենայիր, այնու վերադառնամ իմ հարցին, ինչը կուզենայիր, որ ավելի շատ իմանային հայ լսարանը, ասենք ինչ փաստեր ես արձանագրել, որը որ ասենք կարելի էր դրա մասին ավելի շատ խոսել։ Ես հասկացել եմ, որ Ուկրաինայում ապրող հայերը, ես իրենց նախանձով եմ անկեղծ ասած վերաբերվում, իհարկե ես վերջի տարիների նկատի չունեմ, բայց ես որ հիշում եմ իմ մանկությունը Ռուսաստանում, հայց շատ հաճախ, երբ որ ինձ հարցնում են, ինչի դու չես սիրում այդ երկիրը, ինչի ես նեղում, ես այդ մարդկանց մի հատ հարց եմ տալիս, ասում եմ, դու գիտես Հիտլերի ծնունդի օրը որն է։ Բնականաբար ինձ ասում են, չէ, դե ով է հիշում Հիտլերի ծնունդի օրը, իսկ ես ասում եմ, ես հիշում եմ, դա ապրիլի 20-ն է, ես դա գիտեմ ինչի, որովհետև Ռուսաստանում այդ օրը իրանց սկինհեդներ էին ասում, իրանք գալիս էին, մեր տան պատուհանները ջարդում էին, մի քիչ սև մաշկ ունեցողներին ծեծում էին, մենք այդ օրը դենից դուրս չէին գալիս։ Ես հիշում եմ, մի անգամ հայրս պետք է տուն վերադառնար, պետք է այրապորտում իջներ այդ օրը, ու մենք սարսափահար վախեցած նստած էինք տանը, մտածում էինք, տենաս տուն կհասնի, թե չի հասնի, որտեղ մարդկանց գնացքներից էին դուրս գցում, այդ իրական դեպքեր եմ ասում, մեր շրջապատում տեղի ունեցան։ Եվ այլն, ես գիտեմ, որ Ուկրաինայում դա անհնար է, կարող է ինչ-որ ներանձնական ինչ-որ խնդիրներ լինեն և այլն, դա մարդկային նորմալ իրավիճակ է, ինչ է Հայաստանում չկա, բայց ընդհանուր հարգալից վերաբերմունքը, երբ որ դու քո երկրում ապրում ես, ու հաստատ դա քո երկիրն է, հայ համայնքում, որտեղ ես ապրում եմ, մարդիկ վախենում էին դուրսը հայերեն խոսային, վախենում էին, որովհետև անհնար էր դու հայերեն խոսեիր դուրսը քո բարեկամի հարազատի հետ, ու ինչ-որ մի հատ գոնե տատիկ մինիմում չգա մի հատ քեզ չբշտեր, չասել, այդ ինչ լեզվով ես խոսում, այդ նորմալ լեզվով խոսա, մեր լեզուն աննորմալ է, իրանց լեզվը դա։ Այն մարդիկ նույնիսկ հայերը, որ ասենք նոր էին եկել, լավ ռուսերեն էլ չգիտեին, իրար հետ, իրար մեջ դրսում խոսում էին, նույնիսկ ընտանիքում փորձում էին ռուսերեն խոսել, որ սովորություն ձևավորվի։ Ես մարդ գիտեմ, որ մինչև հիմա տարիներով ինքը ապրում է, քաղաքացի է, ինքը խնդիր չունի, բայց ինքը վախենում է դուրս ռուսերեն խոսել, որտեղ իրան կարող է դրա համար առնվազն վիրավոր են, առնվազն, եթե ոչ ավելի մոտ։ Ես իմ շփումների, իմ աշխատանքի արդյունքում հասկացա, որ Ուկրաինայում դա բացառված ինչ-որ բան է, այսինքն ես հիմա նույնիսկ հիմա մենք խոսում ենք, ես նայում դեմքի ծարմանք, իսկ մեր համար այդ նորմալ
վիճակ էր, նորմալ վիճակ էր։ Մենք գիտենք, որ ամեն պահին մեզ կարող է ծաղրեն, մեզ կարող է վիրավորեն, մեզ կարող է նվաստացնել, այդ նորմալ է։ Ու շատ մարդիկ այդ պայմաններում ապրում են։ Այստեղ երևում է, որ Ուկրաինայի հայերը ինչպես են սիրում, ասենք, Ուկրաինան, ու ինչպես են որպես ընդունում, եւ ասենք Ռուսաստանի հայերի ընկալումը, չնայած քեզ ասեմ, այնտեղ էլ քիչ չեն մարդիկ, ում որ դուր է գալիս այդ դրվածքը Ռուսաստանի, եւ նրանք նաեւ համակրում են այդ երևի թե սովորել են, չգիտեմ, դա արդեն դաստիարակությունից է գալի, ինչքանով մարդը կարա դա նորմալ համարի, որ սիրի։ Ուկրաինայում գիտես, Ուկրաինան համարվում է ազատ մարդկանց երկիր, այստեղ այն ազգերը, ովքեր որ հազարամյակներով ապրում են, իրենք ունեն մշակույթ, ես արդեն երևի թե երրորդը չորրորդ եթերում եմ ասում, ուկրաինական վերջերս կուլտվի ֆիլմա դուրս եկել, Դովբուշը, դա այսպես ասած ուկրաինական Ռոբին Հուդ կարելի այսպես ասել, ու իր այդ ֆիլմում իհարկե կա հայի դեր, շատ լուրջ դրվակ, Վարդանը առևտրական, որը որ միջնադարի մասին է խոսքը, նա ունի իր այսպես ասած հայկական Ուկրաինայում ապրող հայի տարազը, նրա վարքը, նրա ձևը, իմ ելը շատ գիտական մոտեցում է դրսևորվել այդ ֆիլմի նկարահանման ժամանակ, ֆիլմը իրոք հոյակապ է, եթե հնարավորություն լինի խորհուրդ եմ տալիս նայել, ինքը շատ տպավորիչ է, ասենք ուկրաինացիների պայքարը ազատության համար, եւ գիտես այդ մարդիկ, որ հազարամյակով տեսել են հայերին իրանց կողքը, այսինքն իրանք չեն կարա վատ վերաբերվեն, տես օրինակ երբ որ Այվազովսկու պահով հիշում ես, գրել էին, որ ռուսից փոխել էին ուկրաինացու, շատերը Հայաստանում ճիշտ չէին ընկալել, թե բա ինչու հիմա էլ ուկրաինացիք են, իրենցով չէ, իրենցով չեն անում, իրանք անպայման նշում են, նախ Այվազովսկին Գալիչինայից է գնացել Ղրիմ, նա իմիջալուց Վիկիպեդիայում էլ է սխալ գրած, այնտեղ գրած է, որ Թիֆլիզից են ինչ-որ խառնել, այնպես են կեղծում պատմությունը, որ բան չէ։ Իրականում Այվազովսկիների ընտանիքը Գալիչինայից է և շատ հայտնի ընտանիք տոհմ է եղել, նրանք հետո են իջել Ղրիմ և ասենք նրա նույնիսկ գործերի մեջ Այվազովսկու շատ ուկրաինական թեմաներ կա, չնայած այն ժամանակ կայսրություն էր և փորձում էին բոլորին ռուսացնել, այստեղ շատ լավ հիշում են, կոնկրետ ասենք, ես օրինակ շատ կուզենայի, որ Հայաստանում ավելի ծանոթ լինեին Սադոկ Բարոնչի գործունեության հետ, նույն Գաբրիել Այվազովսկու գործունեության հետ, կամ ասենք Կարոլ Միկուլիի արածի, Կարոլ Միկուլին Շոպենի աշակերտներ, ինքը բազում ուկրաինական կոմպոզիտորների ոնց որ ուսուցիչն է եղել, Կարոլ Միկուլին հայ, քանի որ Ունիան ընդունելուց հետո հայ եկեղեցին, որ միացել է Կաթոլիկ եկեղեցուն, բազում դարեր առաջ Ուկրաինայում շատերի մոտ ազգանունները փոխվել են հին սերունդների, բայց այդ մարդիկ միշտ ներկայացել են որպես հայ, ասենք տարբերություն չկա, որ կայսրություն են ապրել, եվրոպական գործիչներ են համարվել և Գաբրիել Այվազովսկին, և նույն Սադոկ Բարոնչը, որ ասենք իրանց ամբողջ Եվրոպայով մեկ ճանաչել են որպես ուկրաինացի հայ, որովհետև այդ մարդը և ասենք Բարոնչին վերադառնալով, երևի Գաբրիել Այվազովսկու մասին ավելի շատ գիտեն մեր լսարանը, Սադոկ Բարոնչը ինքը եղել է հոգևորական բենեդիկտացի, հա, բենեդիկտինից, բայց պատմաբան, քաղաքական գործիչ, հասարակական գործիչ մի մարդ, որ ըստ իս երևի թե ամենախոշոր ֆիգուրն է Ուկրաինայի հայերից, այստեղ շատ կան, հատկապես նոր սերնդի, խորհրդային սերնդից Փարաջանովին էին ճանաչում, բայց Փարաջանովը Թբիլիսիի ծնունդ էր, հա, չնայած ինքը անսահման սեր ուներ Ուկրաինայի հանդեպ, շատ հաճախ խմբոստանում էր, որ հիշացնում էին, եթե կողքից մեկը ասում էր, դու ուրիշ տեղից ես, ինքը ասում էր, չէ, ես Ուկրաինայի, բայց չնայած ինքը նույն ձևի սիրում էր համ Հայաստանը, համ Վրաստանը, համ Ուկրաինան, բայց Ուկրաինայի հանդեպ, քանի որ կյանքի մեծ մասը այստեղ էր ապրել, ու Ուկրաինայի հանդեպ իհարկե վերաբերմունքը ուրիշ է, նոր սերնդի, ասենք, մեր հիմիկվա ներկայացուցիչները Մանուկ Դեպոյան
Սարգսյանը կինոռեժիսոր, որը նկարել է առաջին անիմացիոն ֆիլմը ուկրաինական, նույնպես դարձել է կուլտվի, շատ մեծ ֆինանսապես հաջողված ֆիլմ, այսինքն ինքը շատ ակտուալ ռեժիսոր է։ Մենք ունենք, ասենք, Սուսանա Չախոյան, կոլորատոր սոպրանո, մի հատ շատ յուրահատուկ ձայն ունեցող էլի արվեստի գործիչ, Օդեսայի եւ Վենայի օպերաների բեմի ներկայացուցիչ, նույն Աշոտ Արուշյանը, որ նկարվել է հենց այդ Դովբուշ ֆիլմում Վարդանի դերում, շատ վառ կերպարներ ունենք այս պահին։ Եթե առաջ մարդիկ գիտեին միայն, ասենք, Ռոման Բալայանին որպես կինոռեժիսոր եւ Բորիս Եղազարյանին, այս հիմա մենք, ասենք, կարող ենք պատմել շատ ավելի շատ մեր հայ արվեստի գործիչների մասին, որոնք այս պահին շարունակում են նախորդ մեր հայրենակիցների գործը եւ հայ անունը բարձր են պահում, միշտ տրենդի մեջ ենք։ Այդ թշնամին դրանից շատ, գիտես, գլուխը կորցնում է, որտեղ իրենք դրսից կարող են գումարներ բերել, ինչ որ բաներ անել, բայց իրավիճակը չեն կարող փոխել, որովհետեւ հայը ներսից է ու բնական ինքը համ ուկրաինացի է, համ հայ է։ Երբ որ պետք է Հայաստանում կռվել, գնում են Հայաստանում են կռվում, երբ որ պետք է Ուկրաինայում կռվել, այստեղ են կռվում։ Այսինքն երկու երկրի մարդիկ։ Ու ամենագլխավորը, գիտես, որն է, միասնությունն է, որը որ հնարավոր է դարձել Ուկրաինայի հայերի միությունը կարողացել է միավորել բոլոր համայնքները։ Մեր հարցազրույցներում շատ հաճախ իմ զրուցակիցները նշում են, որ դա շատ կարևոր է համայնքի հետ համագործակցելու առումով։ Ես ուրախ եմ, իմ ջալոց, սա կարևոր, շատ կարևոր պահեր են, որ մենք պետք է դրա մասին շատ ավելի շատ պատմենք մեր լսարանին եւ օրինակ բերենք, ինձ թվում է շատերի մոտ կարող է, ասենք, տարբեր տեսակի առաջարկություններ լինեն համագործակցության եւ հազարումի մարդիկ հանրային կյանքում իրար հետ շփվելու հնարավորություններ ունեն, սոցիալական ցանցերը կան, հիմա մարդիկ տարիներով սոցիալական ցանցերում ընկերություն են անում, նույնիսկ իրար հետ սուրճ չեն խմել, բայց արդեն իրար ընկերներ են համարում։ Ուկրաինայի հետ, ոչ միայն Ուկրաինայի հետ, իմ կարծիքով Հայաստանին շատ-շատ կարևոր է հայերին հանրության մակարդակով նույնիսկ շփումները հետ սովետական երկրների հետ, որովհետև հիմա ինչ որ տենց ես համենայն դեպս նկատում եմ, ինչ որ ալիք է գնում գիտակցության, մարդիկ սկսում են հասկանալ, վերագնահատել իրանց պատմությունը, հատկապես սովետական ու հետ սովետական, ու ինչ որ արժանապատվության վերականգնման ինչ որ պրոցես է գնում, ես այդ ձև եմ նկատում ու գնահատում, շատ ակտիվ ես Twitter-ում եմ հետևում պրոցեսներին, համ Ռուսաստանում, համ օրինակ Ղազախստան, բան այդ կոմի երկրները, որ մեր համար շատ հեռու են ու շատ անծանոթ են, ինձ թվում է, մենք այնպես ակտիվ շփումներ չունենք իրենց հետ, բայց ընդեղել են նույն պրոցեսները գնում, իրենք էլ են փորձում Ռուսաստանի ասոցիացիան տակից դուրս գան, ասեմ ավելին, նույնիսկ Ռուսաստանի կազմ մտնող տարբեր ռեգիոններ, ռեսպուբլիկաներ, հանրապետություններ սկսում են քննարկել դեպ կոլոնիզացիայի հարցը, որովհետև կարծում եմ, որ այդ քո ասացի մեջ ամենակարևոր կետերից է, ինչ որ ես հասկանում եմ, Ուկրաինայում, օրինակ Ուկրաինայում մարդու արժանապատվության արկայությունը, որը Ռուսաստանում չկա, այնտեղ ընդհանուր համայնք էլ չկա, այնտեղ կան մանր մունր համայնքներ, ես երբ որ ապրում եմ, մեր մոտ համայնք չկա, ես 16 տարեկանում եկա Հայաստան, նոր սկսեց ինչ որ համայնք ձևավորվել, բուլայում ինքը տենց նորմալ գործող ինչ որ բաներ չէր, ես ինչքան հասկանում եմ, բավականին թույլ ու հաց լուծող կարույս չէր հաստատ, ու իրանք բաժանված են շատ, որովհետև Ռուսաստանում այդ բաժանիր ու տիրիր բանն ա գնում, ես ինչի հետ օրինակը բերեցի քարոզչության, իրար դեմ են տրամադրում, ընդեղ հատուկ այդ քաղաքականությունը տարվում ա, դա չի արվում օրինակ Ուկրաինայում, դրա համար մարդիկ ավելի արժանապատիվ են, ու ես շատ կուզեի, որ մենք այդ ձեր մտածող մարդկանց հետ ավելի շատ շփվենք, քան օրինակ Ռուսաստանի, ոչ թե հայ համայնքի մասին ախոսքս, այլ ռուսական հանրության, որովհետև այդ մարդկանց արժանապատվությունը զորով ամպուտացված է, ու իրանք խնդիր ունեն, ու այսօրվա դրությամբ այդ ձեր մտածող մարդիկ պիտի շատ, նույնիսկ ես ինչ հիշեցի, իրանց այդ հանրահայտ ընդդիմությունը, չէ, այդ Նավալնեի խումբը, ես երևի մի երկու ամիս առաջ էր քննարկումը, որ Թաթարստանն էր, թե որն էր, ինչ որ հանրապետություններից մեկի մասին էր խոսքը գնում, որ ասել էին դեկոլոնիզացիայի մասին եկեք մտածենք, ու Ալբուրովն էր, կարծեմ, իրանց այդ բարձրաստիճան բաներից մեկն էր,
FBK-ի գրել էր, որ ինչ եք ասում, ես այդտեղ տարիներով ապրել եմ, վստահ չեմ, որ ճիշտ եմ հանրապետությունների շուն, բայց մի խոսքով, վստահ չեմ, ասում ես տարիներով ապրել եմ, բայց այդտեղ խոսակցություն չի եղել, ոչ մեկ էլ այնտեղ չի ուզում դեկոլոնիզացիա, ու իհարկե տակը լիքը կոմենտներ էին մարդիկ գրել, որ ինչ ես ասում, դու որտեղ ես պետք է իմանաս, ասենք դժվար թե քեզ գային ասեն մարդիկ դրա մասին, դու ռուս ես, ու ասենք դժվար էլ դու այդ ձեր մարդկանց հետ շփվես, ամենայն հավանականությամբ ռուսների հետ ես շփվել, իրանք չեն հասկանում նույնիսկ, չեն գիտակցում, որ իրանց երկրում ապրող մարդիկ ճնշված են, որ իրանց երկրում կա շովինիզմ, որ իրանց երկրում, ասենք, մուկ մաշկ ունեցող մարդու համար կամ նեղ աչքեր ունեցող մարդու համար դժվար է տուն վարձել, դժվար է ուղղակի ապրել, փողոցով քայլել, որտեղ իրան ամեն քայլին ոստիկանությունը կարող է կանգնացնի փաստաթուղթ ստուգի, ու եթե հանկարծ չունենա, տանեն ոստիկանություն եւ այլն, իրենք չեն էլ մտածում դրա մասին, ու այդ մարդու առանձնապատվության կատեգորիան չկա նույնիսկ Ռուսաստան։ Դա ես մտածում եմ, որ մեզ շատ կարևոր է, որ մենք թե լրագրողների միջոցով, թե հանրային ինչ-որ կապերի միջոցով մենք շփվենք ուրիշ այդ երկրների հանրությունների հետ, ու այդ փորձառության փոխանակումը ես վստահ եմ, որ ահագին շատ օգուտ կտա մեզ, որ մարդիկ կսկսեն տեսնել ոնց են հիմա Հայաստանում շատ մարդիկ իրոք այդ երևումը վստահ են, որ Ուկրաինան մեզ ատում է, որ Ուկրաինան մեզ վատ է վերաբերվում, որ մեզ թշնամի երկիր է, ու ավելի շատ կողմը Ադրբեջանի։ Ես համոզված եմ, որ այդ տենց չի, հայերը միշտ պատրաստ են արդարացնել Հայաստանի քաղաքականության, դե մենք չենք դատապարտում Ուկրաինային պատերազմը, որովհետև սենց շահերում ենք կամ վախերում ենք, բայց երբ որ Ուկրաինան ինչ որ նման բան անում, մենք սկսում ենք մեղադրել, ինչի՞ չեն իրանք ընդունում էսի, ինչի՞ չեն անում էնի։ Դե ես կարծում եմ, որ այդպես չի կարելի, պետք է ավելի սաղնասիրտ դատել այդ ձեր բաները, պետք է մարդկանց հետ շփվել, որպեսզի հասկանաս իրական վերաբերմունքը որն է։ Իմ համար ահագին բացահայտումներ էր, երբ որ ես սկսեցի շփվել, ես լրագրող էի, ես հարցազրույցներ անում, ես լրիվ ուրիշ ակնկալիքներ ունեի, վախեցած էի, ինչ նեղված էի, բայց երբ որ սկսեցի շփվել, իմ աչքերը բացվեցին, ես հասկացա, որ փաստորեն չէ, մենք շատ ընդհանուր բաներ ունենք, ու հանգիստ կարենք համագործակցենք։ Գիտես, շատ հետաքրքիր էր լսել քո կարծիքը, հատկապես այդ կոնտրաստի պահով դու շատ կարևոր նշումներ արեցիր։ Մեր հայ հանրությունը փոխվում է, իմ ալիքի հալալ կեսը, 50%-ը Հայաստանից է, հենց հայաստանյան հայերի կարծիքն է փոխվում, և մեզ դիտողները հենց այդ մարդիկ են, այդ բյուրեղացված արդեն մեր լսարանն է, որը որ շատ ճիշտ է գնահատում իրադարձությունները, ինչ որ կատարվում են Հայաստանի շուրջ և Հայաստանում, և քանի գնում է այդ լսարանը մեծանում է, և պարզ է, որ հայ հանրության մեջ փոփոխվում են տրամադրությունները, ուսանք դա կլինի ավելի շուտ, ինչքան շուտ այնքան լավ, այդ փորձի փոխանակումներով շատ հետաքրքիր բան ասեցիր, օրինակ տես, այդ փորձի փոխանակումները մնաք, մենք ինքներս մեզ ենք գտնելու, որովհետև շատ ժամանակ միջնադարյան հայկական մշակույթի հազար ու մի էլեմենտներ կգտնեն հենց Ուկրաինայում, մեր Հայաստանի հայրենակիցները, ասենք, կգտնեն այնպիսի բաների մեջ, մշակույթի, որ վաղուց արդեն կարող է կամ մոռացված համարվել կամ համարային, որ չկա, մենք այդ հնարավորությունը ունենք հավասարի պես շփված, հավասարի պես ապրած մի հողի վրա, նույն հողին հավատարիմ, երբ որ այդ հողը եղել է վտանգի մեջ, միշտ միասին պաշտպանել ենք, և այդ շփումները կտա, մենք մեզ կնայենք նորովի, որովհետև շատ ժամանակ, երբ որ ես կայսերական, ռուսական այդ փորձերը եղել են մեր պատմությունը ջնջել, ջնջվել են, ժամանակավորապես ջնջվել են նաև այդ նյուանսները, որի մասին որ մենք խոսեցինք, այդ կայսրությունը, որ շեշտեցիր, ուզում եմ ասեմ, որ մենք շատ ճնշված ենք Ռուսաստանի մեծությամբ, մեկ-մեկ մտածում ենք, թե Ռուսաստանը, իր մշակույթը, իր պատմությունը եւ այլն, բայց եկեք չմոռանանք, որ չեմ, նույն հանրահայտ ռուսական գրականությունը սկսել է 18-րդ դարի վերջ, 19-րդ դարից, մինչև այդ Ռուսաստանում գրականություն գեղարվեստականին, իսկ որպես այդպեսին չի էլ եղել։ Հա, ասենք 14-րդ դարում Եվրոպան արդեն Շեքսպիր ա ունեցել, Դանթե Ալիգերի ա ունեցել, ասենք Ռուսաստանում նույնիսկ նորմալ գրականություն չի եղել, ասենք առաջի քչի շատից նորմալ գործ գրողը Պուշկինն ա եղել 17-րդ դարի սկզբին, ու եկեք չմոռանանք, որ ռուսական գիրը, կիրիլիցան, գրել են հույներ,
ու գրել են բուլղարերենի հիմա վրա, ոչ նույնիսկ ռուսերենի։ Նույնիսկ ռուսերենը իրենք չեն համարել արժանի, որ դրա հիմա վրա գրեն այգուբեն։ Քննարկման թեմա, որովհետև շատ ժամանակ նրանց որպես կլասիկ սլավոն չեն, դասական սլավոն չեն ընկալում, որովհետև շատ բառը չեմ բռնում, նրանց մոտ ինչ որ առանձին է։ Իմ ջանոց, որ դու ասացիր, եթե կարելի է խորանալ, հին ռուսերեն կար, ինքը ուղղակի խոսակցական էր ու հարմար չէ իրանով եկեղեցական տեքստեր թարգմանել, դե գիտենք ոնց է գիրը ստեղծվել։ Բայց ամեն դեպքում չնվաստացնելով ռուսական արվեստը ու գրականությունը, հա, շատ լավ բաներ կան, բայց ուղղակի այդ ձև խեղճանալու խնդիրեր չունենք, էլի մենք չունենք ընդհանրապես, ինչ որ մի փոքր ասենք, մեր Տիգրան Մեծի մասին, որ տասնյակ բարոկկոյի կոմպոզիտորներ օպերաներ են գրել, իրենց կայսրությունը դեռ գոյություն չուներ, հենց որ կայսրություններից խոսալուց իրենք պետք է մի քիչ ուշադիր հետազոտեն պատմությունը, որովհետև մենք հենց ինքներս ենք ունեցել մեր կայսրությունը եւ այն հարգանքն ու սերն ենք վայելել Եվրոպայում, որը որ իրենք երբեք չեն արժանանա։ Սա շատ կարևոր թեմաների վրա լույս սփռեցինք։ Ես շնորհակալ եմ, որ ժամանակ ես գտել մեր հետ զրուցելու։ Ուսամ էլի կգտնես, չձանձրացրեցինք քեզ։ Դե հաջողություն եւ ամենայն բարիք։ Ձեզ էլ։